Ռուսաստանում Հայաստանի դեսպանության շենքի դիմաց են հավաքվել տասնյակ մարդիկ։ Միջոցառումը կազմակերպել է Ռուսաստանի հայերի միությունը։ Ներկա են այստեղ ոչ միայն հայեր, այլ պարզապես ռուսաստանցիներ։ Եվ ինչպես ասում են դեսպանության ներկայացուցիչները, արդեն մեկ շաբաթ է ամեն օր այստեղ գալիս են մարդիկ, մոմեր են վառում, ծաղիկներ են բերում։ Печаль в Армении, присоединиться к гюмрийцам. Очень многие Հայաստանում таким ցավ է։ образом свою солидарность Այսպիսով շատերս выражают, մեր համերաշխությունն ենք соболезнуют արտահայտում друг եւ другу, ցավակցում потому ենք, որովհետեւ բացի դաժան սպանությունից, որ տեղի էր ունեցել, 6 ամսական Սերյոժայի մահը բոլորիս ցնցեց եւս մեկ անգամ։ Еще раз. Для меня это очень горько и больно. Շատ ցավալի է։ Стало на самом деле и Это поступок не человека, который способен такое Սա сделать, մարդկային но արարք չէ։ Ես իմ я ցավակցությունն եմ приношу свои հայտնում։ соболезнования. Հույս ունեմ, որ այս ամենի Надеюсь, հետևանքով մեր что երկու между ազգերի нашими միջև народами խնդիրներ չեն ծագի։ не будет из-за этого каких-то смен. Я считаю, что отношения между народами меняться, изменяться. Այսպիսի բացառիկ դեպքերի պատճառով մեր հարաբերությունները չպետք է փոխվեն, որովհետև դարերով ստեղծված բարեկամությունը մի օրում չի կարող տուժել։ Между народами вырабатывалась веками и тысячелетиями, ее в одночасье нельзя изменить.